Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շնորհակալություն, Տիկին Մանասյան, շնորհակալ եմ զեկույցի համար։ Դուք ձեր խոսքում նշեցիք Ժնև այցելության մասին, որի ընթացքում նաև ձեր հետ վերտարել էիք խմբի մեջ նաև ներառված էին երեխաներ, և ինչներ իմ համար շատ կարևոր, որ երեխաների մեծ մասը ունեին նաև հաշմանդամություն, ինչը շատ ողջունելի է։ Ես անկեղծ ասած երկու-երեք հարց ունեմ, բայց կարծես մի հարցից մյուս հարցն է ծնվում, և շարունակելով պարոն Թումասյանի բարձրացած խնդիրը որդեգրումների հետ կապված, իրականում պրոցեսը բավականին երկար է տևում, և որդեգրում իրականացնող պոտենցիալ ծնողները ժամկետից, այդ երկարատևությունից կարծես հոգնում են պրոցեսից և այլևս չեն շարունակում, մյուս կողմից արդեն կա մյուս խնդիրը, երբ ծնողներից որևէ մեկը տարիներով չի հրաժարվում ծնողական իրավունքներից, և այդպես երեխաները մանկատանն են։ Մյուս կարծում եմ, այստեղ պետությունը անելիք ունի նախ հասկանալու համար, թե ինչի արդյունքում կամ ինչի հետևանքով են, ինչ խնդիր ունեն ծնողը կամ ծնողները, որ երեխաները հայտնվում են շուրջօրյա խնամքի կենտրոններում, փորձի լուծել խնդիրը, տալով հստակ ժամանակ, և ժամանակից հետո կարծում եմ դարձյալ երեխայի լավագույն շահից ելնելով մենք պետք է նրանց ներառենք որդեգրման ենթակա երեխաների ցանկում։ Սա իհարկե կարծիք է, որը կարծում եմ նաև քննարկման առարկա արժի որ դառնա։ Տիկին Մանասյան, ես այսպիսի հարց եմ ուզում ձեզ տալ, դուք խոսեցիք բուլինգի մասին, իրականում Հայաստանի Հանրապետությունում այնքան արագ և այնքան բուռն են ընթանում բազմաթիվ քաղաքական պրոցեսներ, որ շատ ավելի կարևոր հարցեր, որոնք երկարաժամկետ հեռանկարում իսկապես պրոբլեմ են դառնում թե հասարակության մեջ, թե պետության համար, կարծես անտեսվում են, դրանցից մեկն էլ հենց բուլինգն է։ Ես կցանկանամ դուք սրան ավելի մանրամասն անդրադառնաք, որտեղ ինչպես ընտանեկան բռնության դեպքում, հոգեբանական բռնության դեպքում մենք խնդիր ունենք ճանաչելու, թե որն է բռնությունը, որպեսզի դրան տանք հստակ գնահատական, նույն դեպքում նաև սա է, որովհետև ուսուցիչների հետ էլ շփվելու ընթացքում հստակ պատկերացում ես կազմում, որ իրենք չեն էլ գիտակցում, թե ինչ է բուլինգը, և շատ հաճախ անուղակի իրենք են հենց երեխաներին բուլինգի ենթարկում, դրանով նպաստելով նաև մյուս երեխաների կողմից որոշակի պրոցեսների։ Քանի որ խոսեցիք վերապատրաստման դասընթացների մասին միջազգային գործընկերների համագործակցության շրջանակներում, կցանկանայի հասկանալ պարտադիր ծրագրերում կա նման թեմա, թե ոչ, որովհետև մենք ունենք պարտադիր ատեստավորման գործընթաց, որի ժամանակ բոլոր ուսուցիչները պետք է ատեստավորում անցնեն։ Երկրորդ հարցս վերաբերում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, որոնք արտերկրում ամենատարբեր պատճառներով պայմանավորված, ամենատարբեր հանգամանքներով պայմանավորված դատապարտված են, և պետությունը, ես մեկ-երկու անգամ այս մասին խոսել եմ, պետությունը կարծես չի շտապում և քայլեր չի ձեռնարկում, որպեսի դրսում դատապարտված, բայց Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունեցող անձանց բերենք այստեղ, թեկուզ փուլային տարբերակով, որպեսի նրանք իրենց դատապարտման հետագա ժամկետը այստեղ լրացնեն, ինչ դիրքորոշում դուք ունեք, և քանի որ ազգային ժողովի պատգամավորեմ, բնականաբար չեմ կարող նաև քաղաքական որոշակի շեշտադրումներ ունեցող մարդու իրավունքների ոտնահարման համատեքստում հարցին չանդրադառնալ։ Երեք եկեղեցու սպասավորներից մեկը ոչ միայն կոչ է արել պարզել, թե ովքեր են իրավապահ մարմինների ներկայացուցիչները, նրանց նկարները տարածել համացանցում, թիրախավորելով թե նրանց ընտանիքի անդամներին, այլ հանդես է եկել, ավելի հեռուն է գնացել իր այսպես ասած ծրագրերում և նպատակներում, և առաջարկել է, որպեսզի եկեղեցիները, Հայաստանի Հանրապետությունում գործող բոլոր եկեղեցիները որևէ կերպ նրանց չընդունեն եկեղեցի, և եկեղեցական ծառայություններ չմատուցեն, դրանք կլինի պսակադրություն, կնունքի արարողություն և այլն։ Կխնդրեմ նաև սրան ձեր գնահատականը տալ, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, հարցերը շատ էին, բավականին և կարևոր ոլորտների էին վերաբերում, ես փորձեմ հերթականությամբ դրանց անդրադառնալ։ Որդեգրման հետ կապված ժամկետների վերաբերյալ խոսեցիք, ես ավելի մեծացնեմ հարցին վերաբերելի համատեքստը և սպեկտրը, և արձանագրեմ, որ ընդհանրապես մեր պետական համակարգի տեսանկյունից ամենամեծ խնդիրներից մեկը արդյունավետությունն է, և բնականաբար արագության հետ կապված հարցերն էլ շատ հաճախ խնդիրներ են առաջացնում, և հատուկ շեշտեմ, որ օրինակ քաղաքացիների մեծ մասը, երբ գալիս է և մեզ մոտ դիմում բողոքները ներկայացնում, շատ դեպքերում, երբ որ փորձում ես դիտարկել լավ անձը ինչից է բողոքում, իրականում ամեն ինչի հիմքում ընկած է այն հանգամանքը, որ օրինակ անձը կարող է բողոքել նրանից, որ ինքը շատ երկար ժամանակ, չգիտեմ, չի ստանում իր խնդրին վերաբերելի, օրինակ իր մի դիմումի պատասխանը ընդամենը,
պարզապես խոսքը դիմումին է վերաբերում, չգիտի, հա, ինքը անորոշության մեջ է եւ չի ստացել պատասխան, թե իր դիմումի արդյունքում հիմա հետևանքները որոնք են։ Անձը, օրինակ, պետական մարմինների ներկայացուցիչների կողմից արժանանում է ոչ բարեկիրթ վերաբերմունքի, կամ օրինակ ժամկետների շատ երկարատև լինելը, որոնք շատ դեպքերում կարող են օբյեկտիվ լինել, այսինքն վերաբերեն բոլոր քաղաքացիներին, պետական շատ դեպքերում երբ պարզաբանումներ ենք պահանջում, պետական մարմինները ասում են, ախր օրինակ այսինչ հարցի համար ունենք ընդամենը աշխատող երկու աշխատակից եւ մենք այսինչ ֆունկցիան չենք հասցնում իրականացնել եւ այլն, եւ մի շարք նման հարցեր։ Եվ այս տեսանկյունից ես չափազանց կարևորում եմ, որպեսզի մեր պետական կառավարման համակարգը շատ լուրջ ուշադրություն դարձնի արդյունավետության այս գործիքակազմին, որովհետեւ մի շարք խնդիրներ իրականում մարդիրանքների պաշտպանին էլ չեն հասնի, եթե դրանց լուծումը մենք կարողանանք ստանալ խնդրի այդ կիսով չափ, հա, հատվածում։ Օրինակ նախորդ տարի մենք շատ արդյունավետ մի քանի պետական մարմինների հետ կարողացել ենք համագործակցություն ունենալ եւ խնդիրները նույնիսկ չեն հասել վերջնակետին, որովհետեւ եթե չլիներ այդ լուծումը, հա, միջանկյալ փուլում խնդրի, խնդիրը շատ ավելի մեծանալու էր եւ բնականաբար ունենալու ենք այդ թվում քաղաքացիների կողմից շատ ողջամիտ եւ պատշաճ քննադատություն հանրային կառավարման համակարգի առնչությամբ, եւ սա կարեւորում եմ ուշադրության կենտրոնում պահելը, նաեւ կարեւորում եմ, որպեսզի ազգային ժողովը որպես վերահսկողություն, խորհրդարանական վերահսկողություն իրականացնող մարմին, սա անընդհատ պահի ուշադրության կենտրոնում։ Անդրադառնալով հաջորդ հարցին, որը վերաբերում էր բուլինգին, բայց շատ ավելի մեծ դարձյալ սպեկտրեր ներառում, որովհետեւ անդրադարձակ նաեւ մեր այցին հաշմանդամություն ունեցող երեխաների ներգրավմանը եւ այլն, կուզենամ մի կարևոր խնդրի վերաբերյալ հրապարակային խոսել, քանի որ նաեւ ազգային ժողովը շատ լավ հարթակ է կարևոր սոցիալական հաղորդագրություններ տալու համար։ Մեր հասարակությունում ընդհանրապես խնդիրները բաժանվում են, հա, այսպես, կամ ոլորտները բաժանվում են առաջնային եւ երկրորդական ոլորտների, նաեւ մարդու իրավունքների հետ կապված, եւ ցավոք, չգիտես ինչու, մարդու իրավունքների հետ կապված առաջնային են դիտարկվում, օրինակ, քաղաքական գործընթացներին վերաբերելի ոլորտները, եւ լրիվ երկրորդային են դիտարկվում, օրինակ, հաշմանդամություն ունեցող անձանց հետ կապված հարցերը, խոցելի խմբերին վերաբերելի հարցերը եւ այլն։ Եվ հատուկ շեշտադրեմ, որ սա նաև շատ դեպքերում միջազգային հարթակներում քննարկումների առարկա է դառնում, որովհետև իրականում ժամանակակից քաղաքակիրթ աշխարհում պետության իրավականությունը, հա, առաջին հերթին որոշվում է նաև նրանից, թե պետությունը ինչ վերաբերմունք ունի խոցելի խմբերի նկատմամբ։ Եվ շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք կոտրել այս մտայնությունը եւ հանրային այնպիսի անկալում ձևավորել, որ կնարեք, բայց չկան առաջնային եւ երկրորդային հարցեր, եւ որքան կարևոր են, օրինակ, հա, անձնական ազատությանը վերաբերելի հարցերը, քաղաքական տարբեր իրավունքների հետ կապված հարցերը, նույնքան կարևոր են տարբեր խոցելի խմբերին վերաբերելի հարցերը, առանձնահատկություններ ունեցող անձանց վերաբերելի հարցերը եւ այլն։ Բուլինգը հանրակրթական ուսումնական հաստատություններում այս կարևոր թեմաներից մեկն է, եւ ինչու է հատկապես կարևոր, որովհետեւ ցավոք հանրային ընկալման կոնտեքստում այս խնդիրը չի ընկալվում պատշաճ, որովհետեւ շատ դեպքերում քաղաքացիները այդ վարքագիծը դրսևորելով չեն հասկանում, որ իրենք հենց բուլինգի դրսևորման հետ գործ ունեն, նաեւ շատերը իրենք էլ չեն պատկերացնում, որ իրենք բուլինգի են ենթարկվում։ Դա գալիս է ընդհանուր հանրային միջավայրից, եւ հենց դա պատճառը, երբ ես նշեցի, որ այս հարցի լուծման մեթոդաբանությունից մեկը հենց նաև, որ պետք է շատ լայն հանրային իրազեկման արշավներ իրականացնել, բայց ինչպես դուք եւս շատ ճիշտ նշեցիք, այդ թվում կրթության ոլորտում ընդգրկված տարբեր անձինք եւ այլն, իրենք էլ երևույթի վերաբերյալ պատկերացում չունեն, եւ այս տեսանկյունից իրոք շատ կարելի է վերապատրաստումների դասընթացների իրականացումը։ Մենք ծրագրի շրջանակներում ենք իրականացրել, բայց կուզենամ հատուկ արձանագրել, որ հատկապես այս ոլորտում հանրային իրազեկման շատ լայն արշավներ են իրականացրել, որոնց հիմնական մասը նույնիսկ ես անձամբ եմ իրականացրել։ Ես հատուկ արձանագրեմ, որ ամսվա ընթացքում գոնե երկու անգամ ես ինքս այցելում եմ հատկապես գյուղական բնակավայրերում դպրոցներ, ինչը կարծում եմ հատկապես կարևոր է ոչ միայն այս խնդրի վերաբերյալ, իհարկե, հաղթահարման մեխանիզմներ մշակելու, մտածելու եւ կործադրելու առումով, այլ ընդհանրապես, հա, տարբեր այլ խնդիրներ հասցեավորելու տեսանկյունից եւս, եւ փորձում ենք շատ
online հանրային իրազեկման աշխատներին մասնակից դառնալ, ես շատ մեծ ուրախությամբ կարող եմ նշել, որ երեխաները հիմա բավականին այդպես լայն պատկերացում ունեն տարբեր երևույթների վերաբերյալ, որի վերաբերյալ միգուցե օրինակ մենք իրենց տարիքում չէինք ունենա, եւ դրա պատճառը նաեւ ինչ որտեղ այն բոլոր միջոցառումներն են, որոնք իրականացվում են, բայց նաև նկատի ունենալով խնդրի ծավալը եւ կարեւորությունը, կարծում եմ, որ այն քայլերը, որոնք ձեռնարկվում են, իրենք շատ դանդաղ կարող են լինել եւ շատ կարեւոր է իրոք բոլոր ոլորտները անմիջապես հասցեավորել եւ անհապաղ այդ քայլերը ձեռնարկել։ Եթե խոսենք պարտադիր դասընթացների մասին վերապատրաստման, երևի թե ես չեմ ճիշտ հասցեատրը, կարծում եմ կրթության նախարարությունը ավելի ճիշտ տեղեկատվություն սրա վերաբերյալ կարող է տալ, բայց մենք անընդհատ մեր միջազգային գործընկերների հետ աշխատելիս շատ լուրջ հասցեավորում ենք նաև այս հարցը։ Այլ պետություններում դատապարտված քաղաքացիների հետ կապված խնդիրը վերաբերում է ընդհանուր առմամբ հանձնման այդ մեծ գործընթացին կամ հանձնման ինստիտուտին։ Այստեղ իհարկե պետությունների կողմից իրականացվող մեթոդաբանությունը տարբեր է եւ չի կարելի այդպես բացարձակ եզրահանգում անել այն մասին, որ եթե այլ պետություններում կան Հայաստանի կամ էթնիկ հայեր կամ Հայաստանի քաղաքացիներ, ովքեր այս պահին դատապարտված են, դա անմիջապես եզրահանգել, որ դա իրավունքների խախտում է, որովհետև հանձնման ինստիտուտը այդպես շատ լայն ինստիտուտ է եւ տարբեր հանգամանքներ պետք է նկատի ունենալ այս հարցով, բայց միանշանակ է, որ նաեւ քաղաքացիների հանձնումը կարող է պետության տեսանկյունից հա դիտարկվել կարևոր քաղաքացու կարևոր քաղաքականություն իր քաղաքացիների իրավունքների պաշտպանությունը երաշխավորելու համար, դա նաեւ կարող է ինչ որտեղ հաղորդագրության պես ինչ որ մի բան լինել, հետեւաբար պետությունը ինքը հա պիտի որոշի այդ քաղաքականությունը, բայց բնականաբար նաև նկատի ունենալով քաղաքացիների հետ կապված հարցերը, որովհետև անկախ նրանից քաղաքացին Հայաստանում է թե ոչ, պատիժը կրում, եթե քաղաքացին պատիժը կրում է նաև այլ պետությունում, նա գտնվում է նաև Հայաստանի Հանրապետության պաշտպանության եւ հոգացության ներքո որպես հայաստանի քաղաքացի, եւ բնականաբար պետությունը պետք է հասցեավորի մեր քաղաքացիներին վերաբերելի բոլոր հարցերը։ Ես կուզանամ հատուկ անդրադառնալ ոչ միայն դատապարտված անձանց վերաբերելի խնդիրներին, այլ ընդհանրապես տարբեր պետություններում Հայաստանի քաղաքացիների հետ կապված նաև այլ հարցերին, որովհետև օրինակ այս վերջերս ես պարզապես չեմ ուզում դրա վերաբերյալ այս պահին հրապարակային շատ մանրամասն խոսել, վերջերս մենք ունեցել ենք քաղաքացի, ով մեր միջամտությամբ Ռուսաստանի Դաշնությունից հենց իմ հաստատության ջանքերով եւ նաեւ այլ պետական մարմինների հետ համագործակցությամբ տեղափոխվել է Հայաստան, սրա վերաբերյալ շատ ավելի լայն եւ մանրամասն տեղեկատվություն ես կփոխանցեմ մի փոքր ավելի ուշ ժամանակահատվածում, բայց մեզ համար շատ կարեւոր էր երաշխավորել, որպեսզի մեր քաղաքացու իրավունքները պաշտպանված լինեն եւ մեր գնահատմամբ դա կարելի է իրականացնել բացառապես այն դեպքում, երբ նա Հայաստանի Հանրապետությունում լինի այն ծավալով, որը հնարավոր է, եւ դա իրականացրել ենք, դարձյալ ինֆորմացիայի մի մասը խորհրդապահական է, բայց մի մասը ես ինքս հրապարակային կդարձնեմ արդեն ապագայում։ Եվ ձեր հարցի վերջին հատվածը, ես դարձյալ դրա իրավական մասին կանդրադառնամ, եթե խոսքը անձանց տվյալների հրապարակմանն է վերաբերում, բնականաբար այստեղ կորցունենք անձնական տվյալների պաշտպանության իրավունքի հետ, եւ վստահաբար պետք է կարողանանք երաշխավորել այս իրավունքը, եւ իհարկե որևէ սուբյեկտի կողմից կապ չունի դա կլինեմ ես, դուք, թե ցանկացած այլ սուբյեկտ, անձնական տվյալների հրապարակումը իհարկե խնդրահարույց է այս իրավունքի տեսանկյունից, եւ նաեւ ցանկացած խտրական խոսք, ինչպես ես նշեցի, մենք պետք է կարողանանք բացառել մեր հասարակական միջավայրից, հատկապես մենք այն անձինք, ովքեր կարող են հանրային կարծիք ձևավորել, մենք իրոք պետք է կարողանանք այս առումով օրինակելի լինել, նույն մարդու իրավունքների պաշտպանի հաստատության հետ կապված, հա, մենք տարբեր դեպքերում ունենում ենք տարբեր թիրախավորումներ, այդ թվում իմ անձի հետ կապված, բայց վստահեցնում եմ ձեզ, որ նույն այդ անձանց իրավունքների պաշտպանությամբ մենք ոչ միայն շարունակում ենք զբաղվել, այլ շատ մեծ ծավալով ենք զբաղվում, ինչը եւս իրավական պետությանը բնորոշ շատ կարեւոր հանգամանք պետք է լինի։